Խոսքս ուղղում եմ այն արարածներին, այն վատ մեկնաբանություն գրողներին իմ նյութերի տակ, որոնք որ մեծամասամբ ֆեյքերն են, Հայաստանից դուրս ապրող, ավելի շատ ռուսաստանաբնակ հայերն են, թե չգիտես խի մի հատ ինքներդ ձեզ հարց տվեք, թե դուք խի եք հայտնվել ըտե Ռուսաստանում կամ Եվրոպայում կամ Ամերիկայում, կապ չունի։ Մեկ էլ ղարաբաղցի կոչված կլանն է, որ համապատասխան վայրերը բեսանդ վառվում է։ Հասկանալի է։ Առաջվա ձեր ապրածը ու հիմիկվա ապրածը, հնարավորություններն ու հիմիկվա անճարությունը կպել եք ֆեյքերով ու, չգիտեմ, ձեր իրական դեմքը լրիվ սենց դա հանում եք ջրի երես։ Բայց նորից եմ կրկնում, ես յուրաքանչյուրի կարծիքը հարգում եմ, ով որ մեկնաբանություններում իր կարծիքն ա թողում, բայց այդ ամենը պետք է լինի կոռեկտ եւ գրական։ Անգամ եթե գրական է չլինի, բայց կոռեկտ լինի։ Ոչ թե իրանց թույլ տան, չգիտեմ, ինչ գեղավարի ու լեքսիկոնով կամ հայհոյանքներով ինչ որ մեկնաբանություններ։ Նման մարդկանց, եթե ֆեյք են, միանգամից Աշոտյան եմ անում աղբաման։ Իսկ ովքեր որ տեսնում եմ հավանական է, եթե ֆեյք չեն, համապատասխան պատասխանը տալիս եմ իրանց։ Ով ուզում ա լինի։ Էսի ձեր իմացած են թվերը էլ չի։ Լավ եղեք, տարածեք, հաջողություն։